Բարի օր, բարի օր, ժողովուրդ ջան։ Հիմա ես սոված եմ։ Սետ ձեր հետ մեկ են կսարքեմ, դուք էլ կտեսնեք, ես էլ կուտեմ համով, դուք էլ հետս։ Ուրեմն սա իմ պատրաստած լավաշն է, սարքել եմ սոուս, յոգուրտ է, մածուն է, մեկ քիչ, մայանեզ, թարխուն, մեկ է մաղադանոց ու սխտոր։ Սա է մեր լցոնած երշիկն է, բանն է, հավգիտն է, երշիկը չէ։ Երեկ չի առաջ օրն եմ լցոն է։ Որ չմնա, խարապ չեղնի, սպես սիրունի սոուզի մեջը կդնեք, մեջը կա, կարմիր բազուկ է մեջը, աղցան է։ Գազար է, կարտոլ է, մայանեզ է ու ամեն ինչ։ Վրենը կդասավորենք էս պանրից, լավ կփաթեք ու կդնենք աերոգրիլի մեջ, մե 5 րոպեի չափ կարմրիկը, վրենը ձեթ կքսեմ էլի։ Կյանի կրտիկ, սիկ ավելի շատ հավեսին է, ինձ պես ադամ չունեցող մարդկանց համար, որ հավեսին ուտեն։ Հիմա քանի հատ կեղնի, էդ կանեկեն եմ տեղ, երկու հատ երևի կրնամ դնեմ։ Աերոգրիլը չորս հատ կվերցնեն, դե հերիք է, էդ ձևի աերոգրիլները։ Իսկ եթե դուք չունեք աերոգրիլ, կրնաք թավի մեջը կարմրցնեք կամ է գազօջախը դնեք։ Թե չէ, էսպես որ մնացել է, ես չեմ կրնա։ Հավեսին լավաշը խած է ուտե։ Իսկ որ կրտիկ է, շատ հավեսին կեղն է։ Իսկ էս աղցան մեջը վարունգ է կա, աղցան չէ, սոուս է։ Մայանեզ է, գարչիցա է, սխտոր է, թարխուն է, համեմուկ է ու վարունգ։ Չէ, չէ, էս պաներն է արդեն մնացել է խարապ կեղն, դե, վարեն սիպտագել է։ Ավելի լավ չէ։ Վերածնունդ ենք տալիս մեր մնացած ապրանքներին, որ թազա ուտել եք սարքենք։ Ոչ կա տեղ, չէ՞։ Ադամ էս վրայինները սրբենք, հաղա դուրս չգա։ Ոնց եք։ Դուք ինչ եք անում։ Ձեր զատիկը ոնց անցկացրիք, հե, շատ լավ։ YouTube-ից երեխեք ջան, դուք էլ լավ եղեք։ Դուք գնում եք գուլյատի, ես է հմի կերտամ գուլյատի։ Ահանց։ Այս ձևի կփաթաթենք։ Կարող եք և վրեն կատով հավգիտ քսեք։ Հիմա թե ունի մտիկ կկենեմ, չէ, թե կկենեմ։ Հա, մի հատ է պետք է անի։ Էսիկ բերանջատ ավելի լավ է։ Ահա, միացավ։ Ուրեմն էսիկ վերջիններն երեցի, երկու հատ մնաց։ Այսպես կդնենք սառնարանը, խալադինգը, հետո ինքն իրան կեղն է։ Ուրեմն կվերցնենք էս մեր աերոգրիլի մեջինի վրա, ես հիմա կքսեմ հավգիտը կատով, ու 5-8 րոպեի տակ կդնեմ 170-ի տակ։ Հավեսին կկարմրցնե։ Հավեսին ես կուտեմ, ընձի բարի ախորժակ կեղնի, դուք է հավեսի արեք, ձեր սուրբ զատիկի մնացած ապրանքը, որ խարապ չեղնի, չթափեք, վերածնունդ տվեք, սրտներիդ ուզած երեք, որ հավեսին ուտեք։ Ուրախ սուրբ զատիկը եկավ անցավ, Աստված ուրախություն բերե, միշտ մտնի բոլորի սրտերը, ամենալավն ու բարին։ Չարը վերացնե, լավ մարդկանց հետ ծանոթացնե, կարևոր աշխարհին խաղաղություն, բոլորիս առողջություն, հաջողություն, սեր, միաբանություն։ Երևա, չէ՞, հա։ Ուրեմն սիկ կդնեմ, միացի դե։ Ահա, թախվածքի վրա կդմիացնենք, 170, 20 րոպեն հերիք է։ 20, 20, 30 է, քիչ է ծնեմ, ես 8 րոպե։ Միսա այդ է մի ուրիշ լավ բանը միացնենք, ուրախանանք, մեզի ասենք բարի ախորժակ, ձեզի ասենք բարի ախորժակ։ Մինչ ժամը մեր ժամով 3-ին, մի մեկն է ստեղ։ Ես ուղ եթեր կմտնեմ, համեցեք, արդեն Սուրբ Զատիկի ուտելիքները պարպավ, թազա բանում կմտածենք, ժողովրդի հետ կխոսանք, կխնդանք, կսարքենք։ Ցանկացողները համեցեք, Լեննագանցի Անժելիկ, Անգելա, Լեննագանցի Անգելա։ Սա էլ իմ մանկությունս, 18 տարեկան վախտս, ընկերուհիներիս հանգաճը կանչե, Աստված ծաղիկներով, ծառ-զարդարով զարդարե բոլորիս։ Իմ կակավներս իրանց մամայի հետ, Աստված ձեզի պահե ուրախ, առողջ, երջանիկ ձեր ընտանիքներով, մաման այսպես ձեր նկարները նայելով կարոտը կանցնե։ Սա էլ մեր խմբի, YouTube խմբի անդամներից, Աստված զարդարե բոլորիս։ Ես շնորհակալ եմ իմ Տեր Աստծուց, որ YouTube կայքն է ստեղծեց, դիա Հրաչս նամակ գրեց, անուշ արա ցավդ տանեմ, անցավ մնաս Հրաչ ջան, միշտ վիդեո հանելու վախտը դու գաս։ Դիա մեր Հրաչ ախպերը, որ նոր-նոր նամակ էր գրել, ես է պատասխանեցի իրան։ Ապրես տղա ջան, ծլիս, ծաղկիս, բարգավաճիս, ախպոր դե երկար կյանք տա, միշտ սիրով մնաս այդպես ախպորդ ու աս բոլորիս հետ։ Մեր խմբի անդամներից Աստված բոլորիդ պահապան։ Այս էլ մեր սիրուն կուկլկա բալիկը, մեր ծոռնիկը խմբի։ Սա էլ իմ թոռնիկներս, մեռնեմ ջաներին։ Աստված պահե բոլորիս բալիկին է, թոռներին է։ Աստծո ձեռը միշտ լինի բոլորիս վրա։ Մեր կոկալկեն գույլյատի է գնացե։ Սա է մեր թագավոր, տղու թագավոր թոռնիկն է, ծոռնիկս է։ Կոկլա երեխա է, Աստված պահե իրա մամային, պապային, իրա ապերիկին։ Սա էլ մեկ էլ թոռնիկս։ Ապրեն իմ խումբս, իմ կայքս, ընձի դիտողները, ընձի հարգող սիրողները, բաժանորդագրվողները։ Հիմա կարմրավ դարձրել եմ, վարեկները հավգիտը քսել եմ, հիմա սա էլ թեկեցի, որ ձեզի հետ անեմ։ Այսպես, այս այրո գրիլի մեջ ինչ որ կդնեք, սկզբից կթխեք, հետո էլ պիտի դարձնեք, կուզե հաց, կուզե ճաշ, կուզե ժարի տնելու ապրանքներ։ Այրո գրիլով պիտի դարձնեք։ Այսպես ստեղ հավգիտը կքսենք, կդնենք էլի մեր այրո գրիլը։ Ահա։ 200 ընկես դարես, Հարութան ասում է երե։ Ահա։ Հարութան ասունի տակ մնացել քանի րոպե։ Ա, 4 րոպե։ 6 րոպեի վրա լավ կարմրցրել էր։ Այս 4 րոպեն հերիքի կհանեք, ետ Իստեղ արդեն 5 րոպե կդա մեկ կողմը, 5 րոպե մեկ էլ կողմը։ Սա էլ մեր թոռնիկի մատուռը, Աստված պահե իրանց ընտանիքը, մեզ էլ հետը։ Մեր կուկլկեն։ Խումբը շատ-շատ կան, որոշների նկարներ էլ չեմ կարող գցել, որոշները նկար չունին։ Մեր սիրուն տատիկի գժոն անջատվավ, անջատվավ։ Այ այդպես։ Այսպես կհանենք, կթողնենք մե 5 րոպե կամ 2 րոպե, իրանք կփափկի, նոր վաղ հավեսով կուտեք, իսկ հիմա ինչ-որ չիպս եղնի։ Շատ լավն է, հավեսի արեք, դուք է պատրաստեք, դուք է անուշ։ Սա էլ մեր մեկ էլ կուկլկեն, Աստված պահե բոլոր։ Ջանի, գարի հետս լավաշ կեր, բրտուճ կուտես։ Դե դու կսարկած բրտուճներդ կուտես։ Այսպիսով ամեն երեխա իրա ծնողի հետ։ Աստված պահե բոլորիս նպատակները կատարե։